Ես ուզում եմ առիթից օգտվել եւ ձեզ մեղադրել սուտ ասելու մեջ, որովհետեւ եթե ձեր ասածները ճիշտ լիներ, հիմա դուք, ասենք, այս վերջին 7 տարում 87 անգամ հեղափոխություն անելու կոչ եք արել։ Հիմա այդ Վաշինգտոնի հռչակագրից հետո, այդ խաղաղության համաձայնագրի հրապարակումից հետո, նույնիսկ հուշագրերի հրապարակումից հետո հեղափոխության կոչ չեք, ինչ գործ ունեք խորհրդարանում։ Բա միշտ տենց վատա, հրապարակային էլ տեքստ ա, բոլորը կարդում են։ Հիմա դուք կարիք չունեք, որ կոնսպիրատիվ ինֆորմացիա տալ։ Այն ինչ որ դուք ասում եք, բոլոր մարդիկ գիտեն, բա դուրս եկեք հրապարակներ, կոչ արեք, հեղափոխություն արեք, բա ինչ եք եկել այս փափուկ աթոռներին նստել եւ այդ փափուկ աթոռներից բան եք անում։ Կանգնեք, կանգնեք, կանգնեք էլ չնստեք։ Գնացեք, ինչ գործ ունեք բա ստեղ, ինչ գործ ունեք ստեղ բա։ Այդ տեսակ որ սուտ եք ասում, բա որ այդ ամեն ինչը ճիշտ է, բա ուր են ձեր զանգվածները, ուր ա ձեր հեղափոխությունը, ոնց տես թողում եք, համակերպվում եք դուք այդ ամեն ինչի հետ, համակերպվում եք այդ ամեն ինչի հետ, բա ամոթ չի, բա դա, դաշնակ, բա այս ամեն ինչի հետ եկել նստել եք, գործուղնումների եք գնում, չգիտեմ ինչ եք անում, հա։ Արմեն Գևորգյանն էր այն օրը ԵԽԽՎ-ում։ Հա, առանց գործուղման հա գնացել։ Պարոն Մանուկյան, մենք էլ ենք իրար հետ գնացել։ Իր հաշվին, հա, իր հաշվին, հա գնացել ԵԽԽՎ։ Իրար հետ ենք եղել։ Բա որ այդքան սարսափազդու է, դու եկել եք ստեղ նստել, բա ուր են մասսաները, Բաղրամյան պողոտայի մանգալները որտեղ են։ Տարեք դրեք։ Հա, հա, շատ լավ։ Իսկ Չեկայի, եկեք Չեկայի եկեղեցու հարաբերություններին չանդրադառնանք, էլի, որովհետև ստիպված կլինենք, տենանք, տարբերակենք, քանի ով ամեն փարաջա հագած չի, որ պարտադիր պետքա եկեղեցական լինի։ Կարող է ընդհակառակը չեկիստ է։ Եվ այդ կոնֆլիկտը դրանով է հանգուցալուծվել, որ ով որ, դե չասենք ինչ։ Երկրորդը, նվիրատուների ցուցակը ազդարարում հրապարակվել է, ազդարարում հրապարակվել է, բայց հիմա դուք կարաք ասեք, կարանք ասենք ինչ շատ հարցեր է առաջացնում ՔՊԻ նվիրատուների ցուցակը, բայց ես ուզում եմ տեսնեմ Դաշնակցության նվիրատուների ցուցակը։ Ես ուզում եմ տեսնեմ ՊՈՒ-ի նվիրատվությունների ցուցակը։ Ուր է, ուր է, որտեղ է։ Մի հատ տվեք նայենք այդ նվիրատուների ցուցակը։ Դուք չունեք նվիրատու, որովհետև ձեզ նվիրատու չի, որովհետև դուք քաղաքական գործունեությամբ չեք ծավալում, որ մի հատ էլ չարչարվեք։